Ողջույն, իմ ամենաշատ սիրելի հեռուստատեսողներին, օրը 4:07-ի է, իսկ դա նշանակում է, մեր շոու հեռուստատեսագրի ուղիղ եթերը սկսված է։ Եվ իհարկե հիշեցնում եմ եւս մեկ անգամ, որ ունենալու ենք շատ հետաքրքիր հյուր եւ խոսելու ենք շատ հետաքրքիր թեմայի շուրջ։ Իսկ թե ինչ թեմայի շուրջ, այդ ամենը մեր եթերում։ Մնացեք մեզ հետ։ Դենչ իմ ամենաշատ սիրելի հեռուստադիտողներ, շարունակում ենք մեր շոու հեռուստացրագիրը եւ ես տեղեկացրեցի, որ ունենալու ենք շատ հետաքրքիր հյուր, բայց ոչ հյուրին անդրադառնալը, վերջերս շատ հետաքրքիր քննարկումներ տեղի ունեցավ Հայաստան երկրում եւ ընդհանրապես երաժշտական աշխարհում։ Վերջերս Հայաստանի հանրային հեռուստաընկերությունը պաշտոնապես տեղեկացրեց Եվրատեսիլ երկրի մրցույթի կազմակերպիչ Եվրոպական հեռարձակողների միությանը, որ չի մասնակցելու 2012 թվականի մրցույթին, որը կայանալու է Ադրբեջանի մայրաքաղաքում Բաքվում։ Չի կարելի գնալ մի երկիր, որոնք որ ունեն հենց իրանց քաղաքում, իրանց մայրաքաղաքում դեռ պահված սիմվոլներ, հա, բանտի մեջ մեր այլ սիմվոլներ կան։ Այստեղ Ամերիկայի Միացյալ Նահանգներում կա մի երգչուհի, որի անունը Լուսիա Մուն, մեծ ցանկություն էր հայտարարել, որ հայտնել, որպեսզի Բաքվում մասնակցի Եվրատեսիլ մրցանակաբաշխությանը, այս մրցույթին, անգամ նկարահանեց տեսահոլովակ և ստեղծվեց երգ։ Այդ տեսահոլովակն ու երգը մեր եթերում այս պահին ձեզ համար, որից հետո մեր տաղավարում կլինի հենց ինքը, Լուսիա Մունը, և կքննարկենք այդ երևույթի մասին։ Մնացեք մեզ հետ։ Portrayed as saying, I'd rather be insane. Who needs a bed with satin sheets? One sound is softer on this beach, oh yeah. What a delicious feeling. Who needs a roof over our heads? Entire sky is being above. What a delicious feeling. What a delicious feeling to be with you. Oh God, it's true. To be safe cars, when all we need is simply love, oh love. What a delicious feeling. And now you're trapped inside of me, you're loving me from A to Z, loving me.
Դե ինչ մենք վերադարձանք հայ ժողովրդի համար կարևորություն դարձած Եվրատեսիլ մրցանակաբաշխությունը, մրցույթը, որը պարբերաբար ամեն տարի լինում է, այս տարի արդեն չի լինելու, ինչու, որովհետև հրաժարվեցին եւ ամենակարևորը հրաժարվեցին մի պարզ պատճառով եւ բանավիճելով եւ ընդհանրացնելով ընդհանուր գաղափարը, որ մենք հայերս իրավունք չունենք երկենք, պարենք, ուրախանանք Ադրբեջանի մայրաքաղաք Բաքվում, անկախ ամեն ինչից, թեկուզ դա եվրոպական մրցույթ է, միևնույն է, մենք իրավունք չունենք։ Այ ինչքանով իրավունք չունենք, թե ինչքանով իրավունք ունենք, այդ ամենը հաշվի չառան տարբեր երկիշներից, ովքեր ընտրվել էին միջոցառմանը մասնակցելու համար, եւ այսօր իմ հյուրն է Ամերիկայի Միացյալ Նահանգներում երգչուհի Լուսիա Մունը, ով նույնպես ընտրված էր Եվրատեսերին մասնակցելու տարբերակում, եւ այս պահին նա կխոսի ավելի կոնկրետ եւ կհասկանանք, արդյոք մենք պետք է գնանք, թե չպետք է գնանք Բաքու։ Դե ինչ, ողջույն Լուսիա, բարև, ինչպես ես, լավ ես։ Ես ուրախ եմ, որ դու եկար մեր տաղավար, եւ շատ կարեւոր է, եւ քննարկումը լինելու է կոնկրետ Եվրատեսերի հետ կապված, եւ հասկանալի դարձնենք այն հանգամանքը, որ մի ամբողջ ժամանակահատված քննարկումներ էին գնում Լուսիա Մունտե Դորիանս, եւ ընդհանուր առմամբ եւ այսօր եկան կանգնեցինք այն փաստի առաջ, ոչ Լուսիա Մուն, ոչ Դորիանս, եւ ընդհանրապես հրաժարվեցինք Եվրոտեսիլից։ Այ գիտես, հարցը Եվրոտեսիլի մեջ չի, որպես ինքը բնույթ, այլ հարցը հետեւյալն է. արդյոք նորմալ է այլևս չգնալ այդ քաղաքը, կամ ընդհանրապես թեկուզ չգնալ որևիցե մի մշակութային գործունեություն ծավալելու համար, ճիշտ է արդյոք հաղթանակած երկրի համար նման տիպի պարտություն, այ ես այդպես եմ կարծում։ Ճիշտ ջան, ինչով ենք, ինչ ենք մենք կորցնում, եթե չենք գնում։ Եթե մենք գնանք, ավելի վատ չեր լինի, արդեն այդքան վատ է վիճակը, որ մենակ կարելի ավելի լավ լինի։ Այսինքն ինչով է վատ վիճակը։ Վիճակը վատը դրանով, որ 20 տարի արդեն ոնց որ պատերազմը վերջացել է, եւ բայց դա չի վերջացել։ Մարդիկ կարծում են, որ դա դեռ շարունակվում է։ Բայց դու չես կարծում, որ դեռ շարունակվում է, չէ՞, որ մենք Ղարաբաղի հարց ունենք չլուծված։ Իսկ ինչու է շարունակվում։ Որովհետեւ մենք չունենք, մեր դերևս լենային Ղարաբաղի հարցը լուծված չի։ Որովհետեւ մենք կոնտակտներ չունենք, որովհետեւ մենք նախընտրում ենք բոյկոտել։ Ամեն ինչը։ Ամեն ինչը։ Թեկուզ նման մրցույթների։ Այսինքն դու կողմ ես, որ մենք գնայինք Ադրբեջանական։ Ես միանշանակ, ես իմ տեխնազությունը դրել եմ առաջի հերթին դրա համար, որ զգում էի, որ Հայաստանը կարող է հրաժարվի մենակ այդ փաստից, որ Բաքվում է լինելու։ Եվ առաջինը ես դրեցի իմ տեխնազությունը, որպեսզի ցույց տալ, որ ոչ, պատրաստ մարդիկ կան, արվեստագետներ կան, որ կգնան։ Եվ ես հույսով էի, որ շատ ուրիշ տեխնացություններ կլինեն։ Այ հետաքրի է, գիտես մի բան, որ թեև մենք մրցույթին մասնակցելու հրաժարվեցինք, բայց էլեմենտար տարբերակ գոյություն ուներ, որ եվրոպական այդ մրցույթի կազմակերպիչը, գլխավոր կազմակերպիչը ասում էր, որ ամեն ձև ապահովելու ենք հայ երկիչների կյանքը, մի խոսքով ոչ մի վտանգ չի սպառվում, սպասում նրանց, եւ իհարկե այսպես բալերշիկներին, ոնց որ նույն ձևով պետք է, այո, բոլոր ֆանատներին նույնպես ամեն կերպ պետքա լինի, բայց Հայաստանը չընդունեց այդ կատեգորիան եւ ընդհանրապես հրաժարվեց։ Այդ բոլորը վերջերս Մելի Մեջլիսի падգամավոր, Ադրբեջանի Մելի Մեջլիսի падգամավոր Ասիմ Մոլազադեն իրեն թույլ տվեց այս հրաժարումից հետո անելու հայերի հասցեին շատ կոպիտ արտահայտություններ, որ Հայաստանը չի մասնակցում մրցույթին, քանի որ չի կարող եվրոպական մշակույթային համապատասխան երկ ներկայացնել։ Հայաստանը մենակ կարողանում է լավ գողանալ ադրբեջանական երկերը եւ չի կարողանում եվրոպական երկերաշխտություն ստեղծել։ Դու համաձայն ես նրա ասացի հետ։ Ինձ թուրքական մամուլները այդ հարցը տվել են, ճիշտ ասած, ավելի մեղմ ձևով ասել են, Լուսիա, չի գտնում, որ հայկական երաշխտությունը եւ թուրքական եւ թուրքական իրան նման են շատ։ Ես մեղմ եմ ասել, ավելի դիպլոմատիկ, ավելի տակտիկ են մոտիկացել, եւ ես այդ հարցին պատասխանեցի, որ հոգեբանության մեջ մի հատ տերմին գոյություն ունի, ասիմիլյացիա կոչվում, որը երկրները կամ ժողովուրդը ապրում հարևանության, որը ապրում են իրար կողմ, երաշխտությունը, ինչ որ ուտելիքները եւ նման բիտավ ընդհանուր ինչ որ ընդհանրացում կա, համանվում են իրար, եւ դա կոչվում է ասիմիլյացիա, ասես եթե ինչ որ
երաժիշտների մեջ ինչ որ նման մուզիկաներ հիմա առաջացավ, դա հենց դա է նշանակում, բայց ասեցի ես միայն նշանակ դեմ եմ դրան, որ գողանում են եւ ոչ անունը չեն դնում այդ։ Լավ, իսկ Մելի Մեջլիսի նույն падգամավորը դարձած շարունակում է իր խոսքը, ասում է, որ մրցույթին մասնակցելուց հրաժարվելը պայմանավորված է մարդկային էլեմենտան նախանձով, այսինքն հայերը նախանձեցին ադրբեջանցիներին, որ չմասնակցեցին, որովհետեւ Եվրոտեսիլը եկավ Ադրբեջան։ Այդ հարցն էլ եմ պատասխանել իրան, շատ ճիշտ է, որ նույն հարցեր եք տալիս։ Իրանք էլ, երբ իրանց ես եկալի մոտ։ Չէ, իրանցից չեմ երկրի։ Իրանք ինչ որ ասում են։ Խոսքերն են ասում։ Խոսքերն են ասում, դրա համար դու այո, մեկնաբանում ես դա։ Ուրեմն ինչով մենք պետք է նախանձենք։ Հայաստան այդ փոքր հողի վրա այդքան տաղանդներ կան եւ այդքան անընդհատ այդքան տաղաններ է ծնում այդ փոքր հողը, որ մենք ճանաչված ենք ամբողջ աշխարհով։ Սպասի, ընդհանրացնելով հայ ժողովրդի, հոգեբանությունը, քեզ ծումը մենք չնախանձեցինք, որ Հայաստան չեկավ, այլ գնաց, ասենք, Ադրբեջան։ Այո, անկեղծ լինենք։ Անկեղծ լինենք, մենք վատացացինք, որովհետեւ պոլիտիկական բան կա։ Քաղաքական էլեմենտ կա, այո։ Բայց ոչ թե նախանձելը, դա ուրիշ է, նախանձելը դա է, որ դու չես կարողանում։ Դե պաստորը մենք չենք կարողանում։ Ոչ, ոչ։ Մենք գնացինք ի սկզբանե 2011 թվականին, բում-բում չակաչակա եղանք, հետ վերադարձանք, ճիշտ է, չէ՞, ես շատ հրաշալի երկչույի եմ, ես բան չունեմ ասելու։ Բայց անկախ ամեն ինչից, դες ամեն տարի գնում ենք ինչ-որ 8-րդ, տեղ 16-րդ, տեղ 7-րդ, տեղ ու մենք ասում ենք, օ, բրավո, մենք ինչ լավ ենք բռնեցինք։ Բայց փաստը-փաստ մարդիկ հաղթեցին առաջի տեղ ու այսօր իրեն գնացին Ադրբեջանում, ստեղծեցին իրենց Եվրատեսիլը եւ այլ եւ այլ։ Այսինքն ինչ, մենք չնախանձեցինք ըստ քեզ։ Ինչու անկեղծ չէ։ Ես որպես էլի երաժիշտ, որպես երգչուհի, ես չնախանձեցի, ես ավելի մոտ բան առաջացա, որ ավելի ուժեղ պետք է աշխատենք, ավելի ինչ-որ ասենց ստիմուլի մեջ ինձ գցեց, ոչ թե նախանձել։ Մենք ես չեմ պատկերացնում, որ այսինքն ստեղծենք այնպեսի երաժշտություն, որ կարողանանք մենք էլ արդյունք ստեղծել։ Այո, բա դա հենց այդ է դա։ Լավ, լսենք երուստադի տողին, մեզ այդ կապի մեջ է ժողովուրդը։ Այո, ողջույն։ Դուք եթերում եք, խոսեք։ Ողջույն։ Ողջույն, խոսեք։ Իմ անունը Բելա է եւ հայես հաճնում եմ, եթե իր ասիդիները այթունի վրա կան։ Լավ, սիդիները կան այդ։ Մենք ուրիշ բան ենք խոսում, ժողովուրդը կսկսի ասել։ Ոչ, շնորհակալ եմ, դակրիայիկ պատասխանենք։ Այդ երևի կան, բայց վաղուց սա սիդիները, այս տարվա այդ սիդիա դուրս գալիս, հետևեք։ Այդքան բարդ է այդ ուզը խփեն անուն ազգանուն, հասկանան կա թե չկա։ Իսկ կարծում եմ շատ անում ես բան է։ Ողջույն։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք այս պահին պետք է հետնիչենք, անցնենք գովազդային դաթարի, վերադառնանք, շարունակենք մեր հաղորդումը։ Տվյալ պահին ես առաջարկում եմ ձեզ եւս մեկ անգամ հիշեք, որ All American Logistics հաստատությունը գտնվում է 12801 Victory Boulevard հասցեում, North Hollywood քաղաքում, հեռախոսահամար 818-732-7020, ծանրոցներ ուղարկեք դեպի Հայաստան եւ աշխարհի ցանկացած անկյուն, կվերադառնանք։ Ինտերակտիվ կինո, սիրելի բարեկամներ, որը վաճառքում է եւ մասնագիտացված բոլոր խանութ-սրահներում, Հայկո եւ ՄԿՕ, ուրախ տրամադրություն։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարեք 818-209-4444 հեռախոսահամարով։ Ինչպես նաեւ Համբիկ Tours, ուղևորություն, ճանապարհորդություն աշխարհում ամենուրեք եւ լավ ու բարձր տրամադրություն։ Հեռախոսահամար 818-240-4690։ Old Yerevan Restaurant 1351 East Colorado հասցեում, տոնական լավ տրամադրություններ, հեռախոսահամար 818-484-8288։ Եվրատեսիլի շուրջ ենք խոսում եւ խոսում ենք ընդհանրապես մեր երաժշտական կյանքի մասին, մեր հյուրն է Լուսիա Մունը, ով նույնպես ընտրված էր Եվրատեսիլին մասնակցելու համար, բայց փաստորեն Եվրատեսիլը այլևս գոյություն չունի տվյալապահին այս տարի Հայաստանի համար։ Լավ, մենք լսենք հեռուստադիտողին եւ խոսենք կոնկրետ թեմայի շուրջ, խնդրում եմ, ավելորդ հարցեր մի տվեք։ Ողջույն։ Ողջույն։ Այո, բարև ձեզ։ Բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Իմ անունը Սրիմայա, ես ես ասած տեղյակ չէի, որ Հայաստանը հրաժարվել է Եվրատեսիլ գնալուց, բայց իմ կարծիքով մենք չպետք է հրաժարվեինք, որովհետև ավելի շատ պետք է մեր լավ երգով ներկանայինք ու անպայման հաղթեինք, որ մյուս տարի Եվրատեսիլը կար Հայաստան։ Իմ կարծիքով։ Եղավ, շնորհակալություն, դա ձեր կարծիքն է, լսենք շատ ու շատ կարծիքներ, կարծում եմ մարդիկ տարբեր կարծիքներ կունենան։ Ողջույն։ Հլո, բարև ձեզ։ Բարև ձեզ, լսում եք ձեզ։ Ողջունում եմ ձեզ։ Շնորհակալություն, խոսենք թեմայի շուրջ, լավ։ Ես մի հարց եմ ուզում տալ Լուսիին։ Լուսիա Մուն, այո։ Ուղղակի ինքը որքան զգացի, ինքը ասենք երգչուհի իրան համարում։ Ահա։ Ես լսեցի իր երգելը։ Ահա։
Սովորական դայն ունի երկումը, բայց դեռ հլա նա կայացած չի ժողովրդի կողմից որպես հանրահայտ, հանրաճանաչ երգչուհի, ինչպես Ֆլորա Մարտիրոսյանը, այսինքն չի կարելի այդ արվեստները համատել իրար, համենայն դեպս հարցը հետևյալն է. Լուսի, եթե քեզ մեկը հրավիրի հարսանիքի իրատունը, ու այդ տան մեջ, այդ տան անդամը քո հարազատ քրոջդ բռնաբարած լինի, քո եղբորդ սպանած լինի, ու քեզ էլ հրավիրեն այդ տանը հարսանիքի ու գնաս երկես կգնաս։ Լսենք, շատ հետաքրքիր էր, համատությունը կարծում եմ Ադրբեջանի մասին է, եւ այո, շնորհակալություն։ Այդպես ինչ աղմուկ է բարձրանում ժողովրդի կողմից, որ Եվրավիզինյան հարսանիքի են։ Չէ, հարսանիքի չեն համեմատում, այսինքն համեմատում են տվյալ պահին այն պարագայի հետ, որ Ադրբեջանը տվյալ պահին թշնամի է մեզ, եւ իհարկե դեռևս գնում է նախագահների մակարդակով բանակցություններ, որպեսզի հասկանանք, հաղթահարենք, հարթենք շատ այդ բաներ, բայց տվյալ պահին ժողովուրդը չի ընդունում, որ Բաքվում կարելի է երկել պարել եւ ուրախանալ։ Այո, այս տարբերակը ինչպես է Դունայում։ Ինչքան մենք բոյկոտենք եւ չգնանք, այդ բռնաբարությունները ավելի շատ կլինեն եւ կշարունակվեն։ Ես կարամ այսպես ասեմ ձեզ։ Այսինքն ինչ է պետք, մենք ինչ անենք այդ դեպքում։ Մենք մտերմանանք ադրբեջանցիների հետ։ Մենք պետք է հասկանանք, որ մենք չենք գնում իրանց տունը կամ իրանց հարսանիքին, մենք գնում ենք իրանց հողը, այո, հողի վրա է կատարվում դա, բայց մենք գնում ենք միջազգային մրցույթին, որտեղ լինելու են ամբողջ Եվրոպան, եւ դա շատ մեծ շանս էր մեր համար, որ այդպիսի մեզ ներկայացնել եւ երկով ինտերվյուներով, որ այն նման բռնաբարությունները, որ ինքը այդ բառը ասեց, ես կարկանում եմ, վերանային, հա, ես ասեմ, որ Լուսին մի փոքր ռուսախոս է եւ շատ ուրախ ենք, որ դու հայերեն ես փորձում խոսել եւ դա շատ կարեւոր է։ Ողջույն, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ, լսում եմ ձեզ։ Գրիշեր ջան։ Այո։ Մի բան կխնդրեի ձեզ։ Այո։ Որպեսի շատ մեր երգչուհին ուշադիր լսեր։ Այո, լսում ենք։ Շատ հետաքրքիր է, ուշադիր լսեր եւ մի պահ լավ մտածեր, նոր պատասխան տար։ Նախ ինքը անցյալ բանով անցյալում եւ ներկայումս շատ մեծ համբավ չունի եւ ինքը իրանից մի բան, մի մեծ բան չի ներկայացնում, բայց ամբողջ մի Հայաստանի անձնակազմ, եթե նա բոյկոտում է, դա ինչ է նշանակում, դա ինչ որ մի բան նշանակում է։ Լավ, անկախ ամենից, շնորհակալություն ձեր զանգի համար, մենք ունենք տեսանյութ, թե Հայաստանում մարդիկ, սովորական մարդիկ ինչ են խոսում այդ մասին, եկեք դիտենք այդ տեսանյութը, վերադառնանք եւ շարունակենք մեր զրույցը։ Ինչ վերաբերում է մասնակից ուղարկելուն, թե չէ, ես պետք չի զիջենք մեր տեղը, պետք ուղարկենք մասնակից, բայց ամենաուժեղին, չնայած բոլորն են հավասար կարծում, ուղղակի կան ավելի երկիսներ, որոնք ավելի հաճանակի արժանի են, ուստի կարան ապահովել նախնականակը։ Պարզապես մենք պետք է մտածենք այնպես անենք, որ մեր մասնակիցները լավագույնը լինեն, որ մենք միշտ անգամ չկանգնենք ոչ մի հարցի առջև եւ մտածենք գնանք թե չգնանք։ Պարզապես այս տարվա մեր մասնակցությունը զրոյի հավասար բան էր։ Մեր երկիրը, մեր Հայաստանը, մեր արվեստը իրամունք չունի այդպիսի մարդկանց ներկայացնի Եվրոտեսում։ Շակութային միջոցառումը դա քաղաքական այդքան կապ չունի։ Պետք է լավ մասնակից ընտրենք, գնա հաղթանակի հյուսերը մեզ դնի։ Թուրքերին չեմ սիրում, ադրբեջանցիներին չեմ սիրում, իրանց նկատմամբ հակակրանք ունեմ, բայց քանի որ մրցույթ է, թող գնան ու նենց երկ տանեն, նենց մարդ տանեն, որ հաղթեն։ Ահա, անկախ ամեն ինչից Հայաստանում համարյա թե նույն մարդիկ ցանկություն կա, որպեսզի մեկնեն ինչ որ չափով, որոշ չափով կա նման ցանկություն, եւ ավելի խոր իմաստով են նայում, դու ճիշտ նախանշեցիր, որ ասացիր, մենք գնում ենք եվրոպական միջազգային մրցույթի մասնակցելու, եւ այստեղ արդեն կան տարաձայնություններ։ Ես գիտեմ, որ բազմաթիվ այն սեղանին դրված է բազմաթիվ հարցազրույցներ աշխարի բոլոր ժուրնալիստների կողմից, քեզ հետ ինտերվյուներ են արել, որ դու ինչպես ես ցանկանում գնալ մի երկիր, որտեղ կա թշնամություն, եւ դու շատ խելացի եւ գեղեցիկ մասնակցությամբ քո խոսքերով արտահայտել ես, որ նույն բանն ես ասել ի դեպ, եւ փաստորեն բացատրել ես, որ դու ինքդ
այդ պրոբլեմների մեջից դուրս եկած ազնվորություն ես, ապրել ես Բաքվում եւ դու չես էլ վախենում այնտեղ գնալու, դու պետք է գնաս Եվրոպա եւ եվրոպական այդ մրցույթին եւ ասես քո ասելիքը եւ այստեղ դու բազմաթիվ խոսքերով շատ ուժեղ ես քննադատում ադրբեջանցիներին, այ ինքդ իրականում չես վախենում ես քննադատություններից հետո Բաքու գնալ։ Ոչ, որովհետև ես շատ օբյեկտիվ եմ, ես ոչ թե մենակ ադրբեջանցիներին եմ քննադատում, թուրքերին էլ հետը, թուրքերին եւ այս ինտերվյուները, որ կարդում ենք, բայց այո, բայց ես ճիշտ եմ ասում, եթե ես գտնում եմ սխալ թեկուցել հայ լրագրողների մեջ, ես այդ հարցը ես կամ այդ մեկնաբանում եմ դա, եւ ինչից ես պետք է վախենամ, ես արդեն 20 տարի կարողավոր ստեղ եմ ապրում, մի քիչ ուրիշ ձև եմ մտածում եւ չեմ վախենում իմ կարծիքը հայտնել։ Ահա, հասկանալի է, բայց փաստորեն այս տեքստերը, որ դու արտահայտում ես եւ ասում ես, որ դուք ժամանակին սխալ վարվեցիք հայ ժողովուրդը եւ այլ եւ այլ, այս քննադատական տեքստերը, որ դու ասում ես իրենց հասցեին, ու դրանից հետո մի հատ էլ չես վախենում գնաս Բաքու, հա, բրավո քեզ։ Դու ուժեղ աղջիկ ես, փաստորեն։ Իրանք ինձ հարց են տալիս, թե ինչի ես, ոնց ես կարամ գրեմ հայոց եղեռնիի մասին, ես Բաքուից եմ, ես իրանց հացն եմ կերել, իրանց օդն եմ շնչել, ոնց կարողանում եմ ես երկեմ դերձորի մասին, դերձորի իմ երկնա, որը նվիրված է հայոց եղեռնին, եւ չերկեմ Քոջալիի մասին։ Քոջալուի մասին։ Այդ հարցը։ Դրան էլ ես պատասխանեցի իրանց, որ լավ միտքա, եթե տեղի ա ունեցել Քոջալին, լավ միտքա, որ երկվեր դրա մասին, բայց ասի շատ լավ մի հատ պայմանով ես կերկեմ, որ դա կլինի դուետ ձեր ադրբեջանական երգիչի հետ, ու ինքը պետքա երգի Սումգայիտի մասին։ Սումգայիտի ջարդերի մասին, այո։ Եվ իմ պատասխանը էդ էր իրանց։ Հասկանալի է, լսենք ժողովրդին։ Ողջույն, դուք եթերում եք, խոսեք։ Հալո, բարև Գրիշա ջան։ Բարև ձեզ, լսում եմ ձեզ։ Խնդրում եմ, ուրեմն մի տղամարդու նման ինձ էլ չանջատեց, ես ուզում եմ մի երկու բառ խոսել։ Հա, բայց խնդրում եմ շատ հակիրթ, որովհետեւ ուրեմն մեծի բանով ասեմ, աղջիկ ջան, դու ինչ իրավունք ունես դուրս գաս մի ամբողջ հայ ազգի ձեն։ Դու քաղաքականություն հասկացողություն երևի չգիտես։ Երևի դու բացի դա։ Ես կարելի եմ հատ ընդհատել։ Գարանտիա ունես դու, որ այնտեղ ոչ մեկին բան չի լինելու, երբ որ մարդիկ գրանտին իրան ձերկրում են սպանում, երբ որ Հունգարիա ՆԱՏՕ-ի հետ շտաբը սպանում են Գուրգենին մեր օֆիցերին։ Ես ձեզ հոլդի եմ դնում եւ կմիացնեմ հետո, ես դուք ինձ ճիշտ չհասկացաք, դուք անդադար մեղադրում եք, նա ընտրված էր Եվրատեսիլին մասնակցելու համար, բայց նա հենց հիմա չի ասում, որ մենք սխալ ենք արել, հրաժարվել ենք, պատասխանի։ Ազգի դեմ դուրս գալը, երևի դուք դա նշանակությունը չեք հասկանում, ես իմ ազգի կողքն եմ կարնել, ես իմ հայրենասեր լինելով այստեղից առաջարկել եմ իմ թեկնածությունը, ոչ թե գնալու Փարիզ, այլ գնալու Բաքու, որը մեծ հարց է, հետ կգա այդտեղից թե ոչ, ու ես այդ ամեն ինչը հասկանում եմ։ Հիմա լսենք, շարունակենք, ես իրեն չեմ ընդհատել, շարունակենք, լսենք։ Ինչ եղավ, անջատվեց, այո։ Ալո, բարև ձեզ։ Օ՜, մենք Ալո, բարև ձեզ։ Չէինք անջատել ձեզ, սպասում էինք, որ դուք խոսեիք, բայց հիմա փաստորեն ուրիշ մարդ միացավ, լսում ենք ձեզ։ Ես եմ, ես Հերմիտ եմ զանգել, թող խոսեմ, Կանադայից եմ զանգում։ Այո, այո։ Լսում ենք, դե խոսեք։ Գրիշա ջան, շատ տաղանդավոր, շատ լավ մեկնաբանես, լավ ամեն ինչը հոյակապա։ Ուղղակի մի քիչ ստրեսի տակ ես, չգիտեմ ինչի համար շատ ստրես է մեջդ։ Մենք նայում ենք, միշտ ուրախանում ենք, խնդրում եմ մի քիչ հանգիստ դեղից եւ մեզ մի քիչ մեզ էլ ազատ թող խոսենք։ Ես կարող եմ թողել միայն այն պայմանով, երբ որ խոսենք թեմայի շուրջ։ Հայերով մենակ էս ալիքը ունենք, մեկ-մեկ նայում ենք։ Հասկանալի է, դե խոսենք թեմայի շուրջ։ Հիմա տեսեք, դուք սկսեցիք ալիքից պատմել, ինձ պետք չի դա։ Դուք խոսեք թեմայի շուրջ։ Ես ստրես չունեմ, բարեկամ, իմ ժամանակը սահմանափակ է, ես ուզում եմ կոնկրետ միացնեմ ու խոսեք թեմայի շուրջ, չասեք, բարև ձեզ, շնորհավորում եմ։ Չի, արդյոք զանգում եք, շնորհավորում եմ ձեր շոուն, իմ շոուն 10 տարի է արդեն, կարիք չկա ինձ շնորհավորելու, խոսեք թեմայի շուրջ, դա է ինձ պետք, մենք ժամանակ չունենք։ Ոնց կարելի է այդ խուժան, այդ երկրին, այդ թուրքերին, այդ ահավոր երևույթներին ոնց կարելի է մոռանալ մեր արյուն թափած հերոսներին, այո, այդ խուժանների մոտ գնալ ու ինչ որ բան ապացուցել, ինչ ունեք ապացուցելու իրանց, երկով պիտի ապացուցեք, հազար միլիոն ձևի ուրիշ տեղեր կա, ուրիշ ասպարեզներ կա, այդ շոուն նայելու են մի ժամ,
մորը այդ քանի 110 միլիոնա, 50 միլիոնա, չգիտեմ, ինչ կանով կարևոր կարա լինի այդ շոուն մեր հայ ազգի համար եւ ինչ ապացուցելու ինչ ունեք, լավ երկենք ու վերջ, փառք ու պատանը դնենք սուրեր գպաններս գանք։ Հասկանալի է։ Ինչտեղ է կապացուցելու միլիոնազար ձևի ուրիշ բաներ։ Ինչ կարևոր է այդ շոուն, ինչքան կարևոր է լինի, բա մեր թասիբը, պատիվը, ես բաները արյունթապած հայ տղաները, որ գնացին նահատակվեցին, բա ամոթ է, էտրանց մոռացեք դրա մասին։ Եղավ, շնորհակալություն։ Շատ շնորհակալություն։ Շատ շնորհակալություն, շատ շնորհակալություն, լսում ենք, քեզ Լուսիա։ Մոռանալու են իրանք։ Արդեն կարծես թե այնպեսի տպավորությունն է ստացվել, որ մարդիկ ճիշտ չընկալեցին ինչի մասին է խոսքը, բայց անկախ ամեն ինչից մենք բոլորս հասկանում մենք ես չենք ջնջում մեր պատմությունը, ես բնականաբար դա ընդունում եմ եւ իհարկե առաջինը ես ասացի հենց ինչպես որ միթե կարելի էր գնալ եւ պարել ու երկել այնտեղ, երբ որ այդպեսի ժողովուրդ են այնտեղ հավաքված, այնտեղ մենակ պարել ու երկերը չի, այնտեղ ինտերվյուներ են, այնտեղ ամբողջ դու ուզում ես ասես, որ այդ միջոցառումով Ադրբեջանում պետք է մենք ներկայացնենք, որ մենք ինչ խեղճ ազգ ենք, թե ինչ ենք, այդ այն ուզում ասել, որ մենք հզոր համարձակ ազգ ենք եւ դրա համար եկանք Եվրատեսիլ երկելու։ Այո, եւ եկել ենք այնտեղ երկելու չվախենալով։ Ահա։ Եւ բոլորը գիտեն, որ վախենալու պահեր շատ կան։ Իսկ չէր կարելի ընդհանրապես, այ հիմա գիտես, ինչից ցողում ավելի մեծ աղմուկ բարձրացրած չգնալը։ Այ որ չգնացինք, արդեն բոլորը հարցրեցին, ինչու չգնացիք, եւ մենք ասացինք, որովհետեւ այդ հիմար հողում մենք չենք ուզում երկել եւ պարել ուրախանալ, կոպիտ ասած։ Եւ ավելի հետաքրքիր է ստացվում, չես կարծում PR-ը ավելի ճիշտ է դառնում։ Ես չեմ մտածում PR-ի մասին ընդհանրապես եւ չեմ մտածում հետաքրքրության մասին ընդհանրապես։ Ես ավելի մտածում եմ դրա մասին, որ ինչ կարար լիներ մեր գնալը, ինչ կարար բերեր արդյունք Հայաստանի համար։ Եվ ես հասկանում եմ, որ ավելի դու համոզված ես, որ դու գնայիր կբերեիր առաջի տեղը։ Դու ինքդ չգիտես, որ դա քաղաքականություն է։ Այո, կարող է առաջի տեղը չլներ։ Դու հավատում ես, որ արդեն մեր գնալը հաղթանակ էր։ Բայց մեր չգնալը առավել հաղթանակ է։ Չեմ կարծում։ Կարծում ես պարտություն է մեր չգնալը։ Մեր չգնալը չեմ կարծում։ Լավ, լսենք հերոստատի թողը։ Հաղթանակ է, չգնալը չգնալը։ Մենք առհամարեցինք իրենց երկրում կայանալիք միջոցառումը։ Իսկ դա նշանակում է, որ մենք առհամարում ենք իրենց հաղթանակը։ Իսկ ո՞նց են մեկնաբանում դա։ Իրանք ասում են վախեցան, իրանք ասում են երկ չգիտեն։ Այո, պատգամավորն ասում է վախեցան, եվրոպական երկ չգիտեն, մենակ մեզանից երկեր անալ գիտեն հայ ժողովուրդը։ Էհե, իրանք էլ դա պետք է ասեն, բայց մենք կոնկրետ պատասխան ունենք։ Մենք չենք գալիս ձեր երկիր, մի երկիր, որը որ մեզ հետ երկար ժամանակահատվածում պատերազմել է, մեզանից մեր հողերը փորձում են խլել, եւ իհարկե նաեւ մեր մարդկանց, մեր երեխաների, մեր զինվորների արյուն գնով ստեղծել մի նոր երկիր, որի անունը չգիտեմ ինչ, բայց մենք չենք գա ձեր մոտ, կյանքում չենք գա, բայց այդ կյանքումը մեր հարցականի տակ է։ Ողջույն։ Բարև Գրիշա ջան, ես ճիշտ ասած շատ համաձայն եմ, որ չեն գնացել։ Ահա, ասեմ ինչի համար, որովհետև սա եւս մի բողոքի, մի պրոտեստի տեսակ է, որը մենք պետք է նաեւ քաղաքականացնենք։ Ինչի ենք փորձում արվեստը հերու պահել քաղաքականությունից։ Այսա լավ բան եք ասում։ Եվ հիմա արվեստը կարող ենք նաեւ քաղաքականացնել, եւ քաղաքականացնելը պետք է լինի խելացի ձևով։ Եվ ոչ մի մայր իր երեխային չի ուղարկի Թուրքի մոտ, երբ չիմանա նա կվերադառնա թե չէ։ Ոչ մեկ գարանտիա չունի, որ այդ երեխեքը հետ կդառնա, այդ մեկ։ Եվ երկրորդ, էլ եմ կրկնում, այդ պահին, ինչպես Ստեփան Պարթամյանը ասեց եւ շատ խելացի ասեց, որ այս դեպքում մեր չգնալը ավելի ճիշտ եւ ավելի քաղաքականապես լավ կնայվի, եթե մենք ինքներս խելացի մեկնաբանենք։ Եղավ, շնորհակալություն։ Արդյոք այդ տեխնացուները, որ դրել են իրանց տեխնացությունը եւ պատրաստ էին Հայաստանի համար գնային եւ այդ միսիան կատարեն, արդյոք արժի իրանց քննադատել դրա համար։ Չէ։ Եվ դարձնել ազգի թշնամին։ Պաստորին դեպիսա դուս գալի, որ ովքեր որ ցանկացել են գնալ մասնակցել որպես միջոցառում, դրանք դառնում։ Չէ, դա արդեն գալիս է ազգի մակարդակից։ Չի կարելի նման մարդկանց ասել թշնամի։ Հիմա ես չեմ հասկանում, նման բաներ չի կարելի անել իրականում։ Եթե մարդ ցանկություն ունի, ինքը որ երկիչ է, երկչույի է, ցանկություն ունի գնա մասնակցի, դա չի նշանակում։ Դա նշանակում է, դա իրանք մեկնաբանում են, որ ազգի դեմ է։ Չի ասում, ազգը համաձայն չի, դու համաձայն ես, պետք չի։ Ազգը համաձայն չի, ազգի մի մասն է համաձայն։
համաձայնչի, մյուս մասը պարտավոր, ասում եմ, նա անգամ քո երկիչ գոլեկաները համաձայն են, որ դու գնաս, ասենք նույն Դորիանս խումբը կար, որը նույնպես ընտրված էր գնալու համար, նրանք համաձայն են, որ դու գնաս, երկիչների մեջ կա այդ խժդժությունը ու այդ չարությունը, որ ինչի Լուսիան պետք է գնա, ես պետք է գնամ, ես չկա այդ գաղափարը, ես որ դեռ իմ տեխնացությունը առաջին ընդ է ամուք չի եղել, ոչ մեկ չի եղել, եւ դեռ ուրիշ էֆեկտ է եղել։ Հենց որ Դորենս առաջացավ, իրանք ինձ սկսել են վերաբերել որպես կոնկուրենտ եւ փորձեցին սև PR անել։ Այսինքն ցեղ շփրտել։ Այո, որը որ ես գտնում եմ, մինչեւ այսօր ես իրանք մասին կյանքում ոչ բան չեմ ասի, ուղղակի ես մի բան ասեմ, որ դա համարում եմ ոչ ճաշակ։ Ահա, տեսնում ես։ Դու համարում ես ոչ ճաշակ, իսկ ժողովուրդը ընդհանրապես այդ Եվրոտեսիլը Բաքվում համարում է շատ մեծ ոչ ճաշակով մի բան։ Ողջույն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, լսում եք ձեզ շատ։ Նախ եւ առաջ մանկական Եվրատեսիլը երբ որ եղավ Երևանում, ամենամեծ բոյկոտն էր, երբ Երևան ընդամենը 7 երկիր եկավ։ Ամբողջ Եվրոպան 25-30 պետություններից ընդամենը 7 երկիր, դա բոյկոտ չէր, բոյկոտ էր։ Ճիշտ եք, դուք շատ ճիշտ եք։ Շատ մեծ ամոթ է։ Եվ հիմա շատ ճիշտ է, որ մեր ազգը չի գնում Եվրոտեսիլ։ Իսկ օրյորդ Լուսի, չգիտեմ ձեր ազգանունը, Մունե, Արևը, Լուսինը ինչ որ է, ամենամեծ եթե դու գնաս, դա լինի դավաճանության վառ ապացույց, այսքանը, շնորհակալություն։ Պաստորեն, եթե դու գնաս, դա կլինի դավաճանության վառ ապացույց, այսինքն տվյալ պարագայում, քանի որ մեր երկիրը դեռևս հարցեր ունի այդ պետության հետ, այդ պետության ներսում գնալ, ուրախանալ, ստեղծել միջոցառում, տալ տրամադրություն ավելորդ է։ Չէ, եթե ես գնայի, պարզա, որ երկիրը պետք է հաստատեի դա եւ երկիրը պետք է ուղարկեի, ես իմ առանձին չէի գնա, չէի գնա։ Այսինքն կա երկիրը պետք է ընտրեր այդ տարբերակը, հա, եւ երկիրը պետք է վերցնել իր վրա այդ պատասխանատվությունը։ Ահա, հասկանալի է։ Քաշ պաստորին այս մարտը ընդամենը ցանկություն է հայտնել մասնակցելու։ Նա չի գնում ժողովրդի դեմ, ժողովուրդ ջան, ընկալեք ինչ ենք խոսում։ Հիմա գովազդ է մեր եթերում, սիրելի բարեկամներ, ես եւս մեկ անգամ ձեզ տեղեկացնում եմ, որ 620 South Glendale հասցեում նախկին Mirage խանութի փոխարեն այժմ գործում է Chic Apparel խանութ, սրա այցելեք եւ կատարեք գնումներ, կվերադառնանք։ Եվս մեկ անգամ հիշում եք Amore Flowers and Chocolate խանութսրահի հասցեն 13713 Moore Park փողոց, Sherman Oaks քաղաք, սիրելի բարեկամներ, հիշեք, որ տոնական առիթների լավագույն ընկեր եւ տարբերակը հետեւյալն է. Փաքեջը վերցնելու դեպքում մնացած բոլոր ապրանքները ձեզ կտրվեն անվճար եւ հարսանյաս տրամադրության դեպքում հարցին կնվիրվի gift certificate golden facial-ի համար։ Նազո վիդեոն, ֆոտո, նույնպես հարսանյաց եւ տոնական ցանկացած առիթների համար հրավիրեք եւ պահպանեք որպես հիշատակ բարձրակարգ որակով 818-648-9992, հարց փաուշապ 63-62 Վերնայս բուլվար, 818-785-4558։ Մեր հյուրներ Լուսիա Մունը, մենք խոսում ենք երաշտության մասին, Եվրոտեսիլի մասին եւ իհարկե խոսում ենք շատ թեժ զրույց է մեզ մոտ կայանում, անկախ ամեն ինչից, բայց ես կխնդրեմ հարգարժան ժողովրդին, եղեք մի փոքր զուսպ եւ իհարկե մի վիրավորեք մարդկանց անկախ ամեն ինչից։ Ողջույն։ Խոսեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Գրիշա ջան, ես եմ միանում տիկնոջ ասացին, որ ասեց, դա բացասական դավաճանություն է։ Ես խնդրում եմ, որ դուք ընկերուն բացատրեք, որ դա հարված է մեկ որոշ։ Ներողություն եմ խնդրում, ես արդեն պարզապես չեմ կարողանում հասկանալ մեր ժողովրդին, մեր ընկերուհին դավաճանությամբ չի զբաղվում։ Պարզապես ընտրված էր մարդ, որը որ կարող էր գնալ, իր ցարկություն էր հայտնել, ինքն էլ մասնակցել այդ միջոցառմանը, սիրելի բարեկամներ։ Ես չեմ հասկանում, հիմա որ ամբողջ պետականությունը հրաժարվել է նման միջոցառումից, մենք քննարկում ենք այդ մասին, բայց մարդը ունի իր ուրույն կարծիքը եւ բացահայտում է այդ։ Ես դավաճան չեմ հրավիրել մեր շոու, որ անդադ քննարկում եք նման բան։ Մի քիչ խոսեք եւ հասկացեք ինչի մասին եք խոսում։ Ողջույն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, լսում եմ ձեզ։ Ես ուզում եմ ընկերուհուն Լուսի Մունին ուղեմ իմ խոսքը։ Այո։ Ուրեմն 1981 թվականին, երբ որ Ռուսաստանը 6S-ից դելեգացիա կազմակերպեց Ճապոնիա փորձի փոխանակման, այո, բոլոր հանրապետություններից դելեգատ վերցրեցին, բացի Ադրբեջանից։ Ահա։ Ինչ էր նշանակում դա։ Մենք չգիտենք ուտում։ Երկիրը չէր մտածում, որ դրանք չզարգացած թալանչի մի ազգ են, որոնք դարերով շարունակ երբեք չեն վերափոխվի։ Թուրքերը ի նկատի ունեք։ Ինչը։ Թուրքերը, մի խոսքով։
Այո, Թուրքերը, թուրքերը, ադրբեջանցիները խառնում են իրար, թուրքերի հետ այսպես խորը գիտակցություն ենք ապրում, թուրքերը ամեն ինչ համատում ենք թուրքերի հետ, վատաբանում ենք եւ հիմա ես կխնդրեմ, որ մեր հայերը այսպես մի հատ հսկայական մեծ աշկ ունենան ու այդ աշկով նայեն Թուրքիայում ինչ են անում հայերը։ Առաջի հերթին պորնիկություն, երկրորդ հերթին առևտուր, երրորդ հերթին ծովափներում ինչերը կատարվում, բոլորը թուրքական հողերը գնում վայելում են, վերջում գալիս ասում են մենք հայ ենք, հոգի ունենք, պարտ ունենք։ Ստեփան Պարտամյանը իր կյանքում շատ հետաքրքիր բաներ էր ասում։ Մի անգամ ասեց, եթե մենք բոյկոտում ենք ազգովի, եկեք բոյկոտենք ամեն ինչ, եկեք այսօր թուրքական ամեն ինչը բոյկոտենք։ Բոյկոտում եք դուք հայեր, դու լավ էլ եթե մարնում եք ամեն ինչը, լավ էլ հակնվում եք թուրքական շորերը, հիմա նստել փիլիսոփայում ենք ավելով։ Այ բոյկոտելը ազգովի է լինում ու ազգային է լինում։ Եվ նայենք մեր ազգին, առաջինը սամակրիտիկան շատ լավ բան է, նայենք թե մեր մոտ ինչ է կատարում, արդյոք մենք իրավունք ունենք ուրիշի վրա մատը ցույց տալով եւ արհամարենք այդ փաստը, որ այսօր կատարում է տրագեդիաները, որ այսօր կատարում են մեր հայկական բանակները։ Հա, հայերը ասել ասո, հայերը հայերին են արդեն բանակում ինչեր են անում եւ ընդհանրապես չփոխենք մեր ազգին, չեմ ուզում ես։ Ես չեմ ուզում որ ազգային փնովանքով մենք հիմա զբաղվենք։ Պարզապես մեր գեների մեջ նստած է, եթե մեկը սենց ասես, բոլորս հետեւից սկսում ենք սենց ասելը, բայց եկեք մի փոքր անկեղծ լինենք։ Եթե մարդը ընտրված է որպես երկչուհի եւ հայտարարել է որ ես կգնամ, կմասնակցեմ, եթե դուք դեմ չեք լինի։ Հիմա դեմ եք, ես չեմ գնում մասնակցեմ։ Նստել եք, սա դավաճան, դավաճանություն, դավաճան, հարմարա չէ, մի քիչ հասկացեք ինչ եք ասում։ Ողջույն։ Հալո, բարև ձեզ։ Ընդամենը ասեք, գնանք թե չգնանք մենք Բաքու, չենք գնում, արդեն չեն գնում։ Արդյոք ճիշտ էր գնալը, թե ոչ։ Մի մարդուն վիրավորեք։ Գնալը, գիտեք, ես ցույց ունեմ ուզում ասել, շատ ծրտացած եմ, գնալը սխալ էր, որովհետև ադրբեջանցիք NNN պատմեշները կդնեին իր առաջ, որ ինքը ֆիզիկապես, հոգեպես չէր կարող որևէ մրցութային տեղ գրավել։ Իհարկե, կճնշվեր հոգեպես։ Այո, կլիներ ուղղակի մասնակցություն, իսկ մասնակցության համար այդ զզվելի երկրում հետ իմաստ չունեք, ձեր կանաչ ճանապարհ ավելի լավ դեմ է, որ գոնե ձեր չաչարանքը ապաշխարանք ունենա։ Շնորհակալություն։ Կարամ պատասխանել եւ օրինակ Ադրբեջանում տենց չեն կարծում, դա իրանց մեջ դաժե վախ կար, որովհետեւ քանի ես Բաքուից եմ, իրանք ինձ հարցնել էլ դու հասկանում ես երևի, որ կարող ակամ հույսեր ունես, որ Բաքուից ձայներ կստանաս, ու ես համոզված եմ, որ կստանայի այդ ձայները։ Արդեն քո գործ է, բայց ես կարծում եմ, որ ինչպես նախանշեց մեր Երևանյան տեսանյութում, որ ես կամ ինչպես նախանշեց ավելի կոնկրետ մեր հարգարժան հերոստատիտողը, որ քեզ կդնեին հոգեբանական ճնշման մեջ եւ դու չէիր կարող մասնակիցը լինել այդ ուրախ միջոցառման։ Ես դրա իմունիտետը ունեմ, քանի իմ կարծությունը հոգեբանության մեջ։ Պաստորեն չէիր ճնշվի։ Պաստորեն դու մեր հերոստատիտողներից, հիմա մեր հերոստատիտողներից չվիրավորվեցիք, չնեղացա։ Բացարձակ, ես իրանց բոլորին սիրում եմ, որովհետեւ ես հասկանում եմ իրանց դերտապաճառները։ Հասկանալի է, մենք էլ հասկանում ենք քո տարբերակը, անկախ ամեն ինչից Եվրոտեսիլը հայ ժողովրդի համար այս տարի գոյություն չունի, ուղղակիորեն միայն պարզ պատճառով, որ նա կայանում է Ադրբեջանի մայրաքաղաք Բաքվում։ Քեզ բարի երթ եմ ցանկանում յուրաքանչյուր քո գործերում, հաջողություններ քո նոր երաշտական կյանքում, ստեղծագործական ասպարեզում, ամենալավն ու բարին քեզ, ապրիր, խաղաղ ստեղծագործիր եւ ամեն ինչ դեռ արժեվում է։ Իսկ ես հրաժեշտ եմ տալիս սիրելի բարեկամներ եւ կհանդիպենք վաղ ակնկալիքով եւ ամենակարևորը կունենանք հետաքրքիր զրույց նույնպես։ Այնպես որ փոխեք ձեր տրամադրությունները եւ ընդհանուր առմամբ միայն մի կարևոր բան հիշեք։ Մեր հյուրերին մի վատաբանեք, պարզապես եւս մեկ անգամ անձնական վիրավորանքներ մի հասցրեք։ Քննարկեք, փորձեք քննարկել, խոսելը շատ կարևոր է։ Այսօր այսքանը, լավ մնացեք, տեսություն։